ահավոր էր, իրա հետ ապրել նշանակում է ինքնասպանություն լինել։ Ես իրան ասել եմ, դու ֆաշիստ ես կամ թուրք ես։ Քո ներվերը հիմա պետք է սրիչներով կտրտեն։ Ջրեց, երկրորդը դուրը բացեց, շփեց, երրորդը լցրեց վրես, ուղարկեց ուղիղ ձյան վրա։ Կողքը սպարկեց արցունքներով, ասեց, Աստված, իմ մամային պահպանի, ես առանց իրա չեմ կարա ապրել։ Ես հրաշքով փրկված եմ։ Ինձ զարմացրեց, որ ձեր քույրը Հայաստանում շատ հայտնի անձնավորություն է։ Ինչքան կարելի է խանգարել այն կյանքը, որ միշտ տանում է խորտակում։ Կիսատ պրատ, դիտեք այսօր երեկոյան, կիսաբաց լուսամուտներից ներս։